Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության հատուկ օպերատիվ ծառայությունում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության աշխատակիցների հետ համատեղ ձեռնարկված օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ 2020 թվականի հուլիսի 12-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայան ներկայացած զորակոչիկ ԱՀ-ն 2021 թվականի հուլիսին հանդիպել է ընկերոջը ԱՀ-ին, ով առաջարկել է միջնորդել, որպիսի վերջինս ծառայության անցնին ու Բարաշենի հատուկ նշանակության առանձին բրիգադի զորամասում, սակայն ԱՀ-ն չի համաձայնվել, որից հետո առաջարկել է Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքեր, ինչի դիմաց պահանջել է 700 ԱՄՆ դոլար գումար։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում վերոնշյալ անձիկ ռազմական ոստիկանությունում տվել են խոստովանական բացատրություններ։ Ռազմական ոստիկանությունը հորդորում և պահանջում է չկատարել հակաօրինական արարքներ, բոլոր ապօրինությունները կանխվելու և բացահայտվելու են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։